Ես շատ կարճ պետք է խոսեմ, որովհետև Արցախում ամեն ինչ բնական հունով գնում ենք. Արցախը կառուցապատվում, բարեկարգվում է և ապրում է իր առողջ կյանքով. Մի ցավոտ հարց կա, որի մասին հիմա Հայաստանում շատ են խոսում, հողեր հանձնելու Ալիևի այդ 1 միլիարդ դոլար վարկի խնդրանքի մասին, ասում են, որ Ալիևը 1 միլիարդ դոլար է համաշխարհային միջազգային ֆոնդ, ինչ այդ համաշխարհային ֆոնդից ստանձնել, որպեսզի Ղարաբաղը հետ վերցնելուց հետո կառուցապատի. Ես կարծում եմ, որ դա Ղարաբաղում նրանք դրա մասին ոչ լսել են և ոչ էլ ուզում են լսել, տեղյակ չեն. Նրանց օրակարգում Ալիևի հետ կապված որևէ խնդիր չկա. Ես նկատում եմ և հասարակ Ղարաբաղի քաղաքացիներին, ում հետ որ մենք ամեն օր շփվում էինք, նաև որոշում կայացնող ղարաբաղցիների, Արցախի ղեկավարությանց մոտ Ալիև ազգանունով հետ կապված որևէ խնդիր օրակարգում չկա. Նրանք ապրում են իրենց կյանքով, տնտեսությունն են, հիմա բերքահավաք է գիտեք, տնտեսության, բարեկարգման և ես ասեմ նաև քարոզյա պատերազմի հետևանքների վերացման կամ ավելի ճիշտ արդիականացման, ոչ թե արդիականացման, կամ նման ավանտյուրայի դեմ կանխարգելիչ միջոցառումներ են անցկացնում, ես որպեսզի զինվորական տերմիներ չօգտագործեմ, ասեմ, որ կանխարգելիչ միջոցառում, այսինքն նրանք շատ լուրջ հետևություններ են արել այդ քառորյա պատերազմից հետո և շատ լուրջ աշխատանքներ են կատարում, որպեսզի դա չկրկնվի, այսինքն նրանք խաղաղության են պատրաստվում. Այդ երկում Արցախի նախագահի վերջին հարցազրույցը ինչ է, Թյուրին բռնման տեղիք տվեց, որտեղ այնտեղ կա շեշտադրումներ, որ հանրային բռնման տեղիք տվեց, որ տարածքը հետ կապված, ես մեր հանդիպումների ժամանակ բոլոր ղեկավարության հետ, ում հետ որ մենք հանդիպել ենք, նրանց մոտ միանշանակ է եղել, որ Արցախի հարցը լուծված է, Արցախի հարցը լուծված է արդեն 25 տարի է, եթե ինչ-որ մեկին դա հետաքրում է, 70 տարի Արցախի հարցը լուծված է եղել այլ կերպ, հիմա արդեն 25 տարի է, համբերեք 45 տարի կհավասարվեն քվոտաները, այսինքն Արցախը հիմա պատկանում է իր տիրոջը, և եթե կա խնդիր, դա արդեն Գետաշենի, Շահումյանի և մյուս Մարտակերտի և… Այդ դեպքում կարծում եք այդ շեշտադրումները մեր հանրության մեջ մեր ինչ արհեստական է, որ հիմա շատ է խոսում առանց… Ես կարծում եմ ոչ… Դու ոչ միայն արհեստական է, դա նաև սադրիչ է. Ում կողմից? Ովքեր որ այդ հարցը բարձրացնում են, ովքեր որ Արցախի հարցը բարձրացնում են զիջումների, փող զիջումների, դրանք սադրում են ուղղակի, դրանք սադրիչներ են և ես չգիտեմ ինչ նպատակ են հետապնդում, հարցը լուծված է, և ես ձեզ ասեմ, եթե հետևում եք միջազգային լրատվությանը, միջազգային հանրության համար էլ Արցախի հարցը օրակարգային չէ, կա Ուկրաինայի հարցը, կա հյուսիսային Բալթյան երկրներում ՆԱՏՕ-ի զորամասերի տեղադրման հարցը, ռուսական բանակի հակաքշիռ տեղադրելու հարցը, կա Սիրիայի հարցը և Ղարաբաղի հարցը աշխարհի առաջ դրված չի։ Լավ, եթե այսպես գնաց մեր զրույցը, կա Ռուս-Թուրքական Հարաբերության, կա Թուրքիայի այլևս չգիտեմ, ագրեսիվ, այսպես ասենք, քաղաքականություն այդ կողմին ինչպես Թուրքիայի ագրեսիա, դա Թուրքիայի ագրեսիա չէ, Թուրքիայի պանիկայի մասին է խոսքը, որովհետև հարցակում է Սիրիայի ում վրա են հարցակում, Սիրիայի վրա չեն հարցակում, նրանք ինքնապաշտպանություն է դա, որովհետև Սիրիան է, եթե այդպես ասենք, մերցավոր արևելյան ճգնաժամը մտնում է Թուրքիա, Թուրքերը հիմա չեն ուզում, որ մերցավոր արևելքի այդ վերա ձևավորման, տարածքների վերա ձևավորման և այդ հարուրամյակը, որ կար մերցավոր արևելքի սահմանների անձեռնմխելիության հարուրամյակը սպարվել է, Թուրքիան սպարել է իր ֆունկցիան որպես մահմեդական դեմոկրատիայի փարոս մերցավոր արևելքում, նա դա չի կարողանում անել, ուրեմն հիմա Թուրքիան փնտրտուքի մեջ է, դա պանիկա է, դա չգիտեմ ինչ ուզում եք ասեք, բայց
նա այլևս ռեսուրս չունի ագրեսիայի համար։ Սիրիա մտել է քրդական թագամասերը կամ թուրքոմանների շրջանները մտնելը, դա Օսմանյան կայսրությունը վերականգնելու արդեն մարմաջը չի։ Դա պարզապես ինքնապաշտպանություն է, եւ ես կարծում եմ, որ ինքնասպան ինքնապաշտպանություն է։ Թուրքիան չի կարող այս ճգնաժամից, մերձավոր արևելյան ճգնաժամից դուրս գալ։ Մենք պետք է դրան պատրաստ լինենք, որպեսզի մենք ինքներս առաջին հերթին Ղապսի պայմանագիրը միակ կողմանյորեն չեղյալ համարելու հարցը բարձրացնենք, ընտրովի, եթե մենք կարողանանք ազատ թափանցիկ ժողովրդավարական ընտրություններում ձևավորել ազգային ժողովը, այդ ազգային ժողովը պետք է դնի Ղապսի պայմանագրից Հայաստանի միակ կողմանյորեն դուրս գալու հարցը, ինչպես դա արել է 2005 թվականին Վրաստանը։ Գիտեք, ասեմ, Վրաստանը դուրս է եկել այդ դաշինքից։ Հիմա նաև չէ, երկրորդ հարցը, մեր առաջ խնդիրը դրված դուրս մեր դաշնակից համարվող Ռուսաստանը առաջ դնել չեղյալ հայտարելու, ինչպես Ռիբենտրոպ Մոլոտով, այնպես էլ Լենին Աթաթուրք 1921 թվականի դաշինքից դուրս գալու հարցը։ Ես կարծում եմ, որ դա կարելի է անել արդեն եկող տարի ազգային ժողովի, եթե դա տեղի ունենա, եթե մենք կարողանանք ազգային ժողով ձևավորել, ոչ թե ապազգային, ինչպես այսօր կա։ Ուրեմն, մեր օրակարգում դա է դրված։ Ես պարոն Աշրագյանի հետ համամիտ եմ, լրիվ։ Արցախի հետ կապված ասեմ, որ իրոք այնտեղ հետևություններ արել են տարօրինակ պատերազմից հետո, և հատկապես պաշտպանական բնագավառում լուրջ միջոցառումներ են ձեռնարկվում, որը շատ կարևոր է, իհարկե նաև իրենք զբաղված են իրենց առօրյա խաղաղ աշխատանքով։ Եվ իրոք ցավոք սրտի մեր հանրության մեջ մեր հանդես են գալիս մարդիկ, որպեսզի իրենց վրա ուշադրություն սևեռեն, կամ ինչու՞ չէ, նաև որոշ քաղաքական ուժեր, որոնք խոստում են դրսից թելադրված ինչ-որ արեստացին հայտարարություններ անել հերթական անգամ տարածքների հանձնման հետ կապված, ինչ-որ բանակցությունների, գաղտնի բանակցությունների հետ կապված, որը իրականությանը չի համապատասխանում, և ինչեր ասում դրսից դրանք ներմուծվում են, դա նպատակը մեկն է, որպեսզի մեր մոտ ներքին հագասություններ, ներքին փախումներ հրահրեն, և դրանով փորձեմ որոշակի խնդիրներ լուծեն կամ որոշակի ուժեր դրսից ղեկավարվող իրենք այստեղ փորձեն ավելի ընդլայնվել, քանի որ առաջիկայում նաև քաղաքական լուրջ տար է, և դրանով փորձեն իրենք որոշակի դերակատար շահել։ Եթե վերջակետը դուք ասում ձեզ հետ համաձայնեմ, ստորակետ դնեմ, հետո դուք վերջակետը համաձայնեմ ձեզ հետ։ Շնորհակալ եմ։ Եվ դրա համար մենք պետք է իրոք որպես պետություն, որպես ժողովուրդ մենք պետք է զգուշ լինենք, և թույլ չտանք, որպեսզի նման ուրեմն արեստացի մտքեր ու շարժումներ մեր մոտ ներմուծեն և փորձեն իրենց արմատները կծել։ Սա ամենակարևորն է մեզ համար, մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի և նաև մեր երկու պետությունների անվտանգության համար։ Ես համաձայն եմ։ Պարոն Աշակյան, տեսեք, հիշում ենք, երբ որ Շահապետյան քաղաքապատերազմ Ինչ աստիճանի կարևորություն ունի, ռազմավարական է, ստրատեգիական է, թե ինչ է, ես ասում եմ, որ մենք ոչ թե հանձնելու, այլ վերադարձնելու տարածքներ ունենք։ Երբ ասեցի 21 թվականի մարտի 16-ի պայմանագիրը, ռուս-թուրքական, ես դրա մեջ նկատի ունեմ նաև Նախիջևանը, Ղապսի և մյուս, այսինքն Ուդրո Վիլսոնի կտած կարտեզը ինձ համար սահման է և
տարածքը, որը որ պատկանում է Հայաստանին, մենք դա պետք է վերադարձնենք։ Հանձնելու ոչինչ չունենք։ Իմ կարծիքը դա է։ Երկրորդը նախագահականի մասին։ Ես կարծում եմ, որ հրաշալի, օրինակելի է մեզ համար Արցախը։ Մեր այս սահմանադրությունը հակաժողովրդավարական է, որը ընտրվել է։ Ես դրա մասին բազմիցս ասել եմ, հակաժողովրդավարական է։ Դա պետությունը թուլացնող, պետության վարկը իջեցնող սահմանադրություն է, որովհետև պատկերացնում եք աշխարհին ներկայացնող մեր միակ պաշտոնյան վարչապետը նշանակովի է։ Նախագահը, թեկուս ձևական ֆունկցիաներով նախագահը նշանակովի է, ազգային ժողովի նախագահն է միայն ընտրովի, որը բացի ազգային ժողովի աշխատանքները կազմակերպելուց ոչ մի ուրիշ ֆունկցիա չունի։ Նա միայն պետք է ազգային ժողովի աշխատանքները կազմակերպի, այսինքն մեր կարգավիճակը իջեցվում է այս սահմանադրությամբ։ Կեցի Արցախը, որ ճիշտ հակառակ ուղղությամբ է գնում, նա օպտիմալացնում է եւ էֆեկտիվացնում է կառավարման համակարգը Արցախում։ Մենք պետք է օգնենք։ Պատերազմական իրավիճակում գտնվող տարածքը չի կարող, ինչի մասին է Հայաստանի հետ կապվածել ասում էին, չի կարող այսպիսի այսպիսի համակարգով գնալ։ Չէ, տեսեք ինչ է, պետք է Հայաստանի կարգավիճակը բարձր լինի, ոչ թե որպես կիսանկախ պետություն, ինչ-որ միավորումների մեջ բռնությամբ ներգրավված, այլ պետք է լինի անկախ ինքնիշխան պետություն։ Օրինակ այդ եվրազիական և մաքսային միությունները բռնություն են, դա մեր ինքնիշխանության դեմ է։ Եվ ղեկավարը Հայաստանը ներկայացնող պաշտոնյան պետք է ժողովրդի կողմից մանդատ ստացած լինի։ Այս սահմանադրությունը, որը սկսել է մտնել ուժի մեջ, դա մեզ զրկում է դրանից։ Եվ ուրիշ բաներ չասեմ, նաև դասական իմաստով այս սահմանադրությունը, որը Հայաստանում պետք է գործի, դա արդեն իրավական պետության սահմանադրություն չի։ Ես միշտ ասել եմ, ովքեր որ չեն ձանձրանում թողնային 1923 թվականին Աթաթուրքի ընտրած սահմանադրության կոպիան է սա։ Այսօր որ գործում է, դա արտագրված է 1923 թվականի Թուրքիայի սահմանադրությունից, որը մինչև հիմա արդեն 5-րդ անգամ թուրքերը բարեփոխման են ենթարկում այդ սահմանադրությունը։ Նրանք անընդհատ պրոբլեմ ունեն այսպիսի սահմանադրության պատճառով։ Մենք վերցրել են 23 թվականի ուղիղ 100 տարի առաջվա Թուրքիայի սահմանադրությունը արտագրել են։ Իսկ մյուս էլի հարց կար, չէ՞։ Այսինքն դուք ուզում հասկանալ, կիսում եք Սերգեյ Ալեքսանդրովիչի տեսակետը, որ դա ոչ ոքի, ես կիսում եմ Հայկ Նահապետի կարծիքը։ Մատենադարանում կա մագաղաթի վրակը, դա մեր հայրենիքն է, մենք ժառանգություն ենք ստացել Հայկ Նահապետից, պետք է տեր կանգնենք դրանց, ես այդ կարծիքն եմ տիսում, թող ուրիշը բերի այլ սեփականության վկայական, որ Արցախը պատկանել է որևէ մեկին, մեզանից բացի որևէ մեկը, դրա տերը չի, դա մերն է, ուրիշ ոչ մի կարծիք ես չեմ ճանաչում, Հայաստանը մեր հայրենիքն է, զավթել են, հետ կվերցնեն։ Մարդ հերիքը, իսկ ինչքան է ուզում, 10 միլիոնը մարդ չի, 10 միլիոն հայ կա, պետք չի բաժանել Արցախ, Հայաստան, Սփյուռք, մենք միազգ ենք և նույն նպատակ ունենք, մեր ինքնությունը, հայ մարդի ինքնությունը տաղանջարկված չի, Գյումրի, Էրզրում, դա մեր հայրենիքն է, Գյումրին մեր հայրենիքը չէ, միանշանակ, խնդրեմ, հատկապես ձեր երկու հարցի հետ կապված ասեմ, որ ճիշտ ասած մի րոպե ասեմ, ուրեմն այստեղ մենք պետք է խոսենք, որ ամենը նախագահ արձանագրել է փաստը, եւ այդ փաստը արձանագրելուց հետո մենք նաեւ լսել ենք բազմիցս պաշտպանական կերատերության ղեկավարների կարծիքը, ես ուզում եմ դա եւս կրկնել, որ մեկ օր բոլորս կտեսնենք, որ այդ տարածքները արդեն նորից վերադարձվել է տիրոջը, այսինքն Արցախի ժողովրդին կամ Արցախի։ Այսօր մենք պետք է նաև նման հայտարարությունների ժամանակ մենք դա ամենը ինչ է, եթե փաստը չարցանագրվի, նախագահն ասել է, որ այո, մենք կործրել ենք 800 հեկտար տարածք։
Իսկ ինչի ներողություն, իսկ ինչի դա ուրիշներից իմանայք, եթե ոչ երկրի ղեկավարից կամ կերակրային գլխավոր հրամանատարից։ Վերադասում ստուգանային տոկոսներն են վերցրել։ Այո, կողքի ստուգանքները, ուժերը, հետները։ Երկրորդ, ինձ չեմ կուսակում, ինչի թվում, որ մեր հանրության մեջ կան ավելի շատ գիտակներ, ուրեմն դիշկի ռազմավարական լինելու և կարևոր լինելու մասին, քան այդ գիտեն, ասենք, գերագույն գլխավոր հրամանատարը կամ պաշտպանական բնագավառի ղեկավարները, այնպես որ եկեք ամեն մեկս փորձենք մեր պրոֆեսիոնալիզմը, մեր բնագավառը օգտագործենք։ Ինչ մնում է սահմանադրությանը, ես չեմ ուզում վերադառնալ նորից մեկ տարի առաջ, մենք տարի առաջ այդ երկար քննարկել ենք սահմանադրության փոփոխությունների հետ կապված խնդիրները, եւ ես ճիշտ ասած առաջին անգամ իմացա, որ մեր սահմանադրությունում գրված է, որ երկրի նախագահն ասում է այդ նշանակով է լինել։ Ազգային ժողովի կողմից նշանակվում է, ասում ազգային ժողովը անդրվում է ժողովրդի կողմից, եւ ժողովրդը ազգային ժողովին լիազորում է սահմանադրության, որպեսզի ընտրի նաեւ երկրի նախագահ, իսկ վարչապետը նոր նշանակով է, դա ճիշտ է, այսօր չեմ կարող, որ մենք այսօր պետք է նորից հետ գնանք եւ փորձենք սահմանադրություն քննարկել։ Արցախի ընտրությունների հետ կապված, ժողովուրդ ջան, մենք չենք ուզում Արցախի ժողովրդի տեղը որոշել, թե իրենք ինչ են անում։ Գնահատենք, լավ են անում թե վատ, դա եք ուզում։ Դե ես չեմ ուզում գնահատականտար, որովհետեւ շատ փոքր իրենք, ասեք, ուրեմն գույները կարող են տարբեր լինել, բայց որոշողը Արցախի ժողովուրդն է, եւ թողնենք իրենք իրենց որոշեն, թե ցամանադրությունով են ուրեմն։ Այո, ինձ դուք եք գալիս ցանկացած պետության, ցանկացած ժողովրդի որոշում։ Ուրեմն կուսակցությունների կամ դաշինքների ցուցակներ, ապա Գյումրիում գիտեք 10 կուսակցություն, 1 դաշինք, Վանաձորում 8 կուսակցություն են մասնակցում ընտրություններին։ Ասեմ, որ ցուցակները շատ հետաշկիր ու խայդաբղետ են, եւ նաեւ շատ մեծ թիվ է կազմում ցուցակները, այսինքն եթե մենք մոտավորապես հաշվարկ ենք անում, Գյումրիում փաստացի չկան, որ մարդ կարող է մասնակցել ընտրության, ապա դրամիտորդոսը արդեն թեկնածուներ են այս կամ այն ցուցակներում։ Այնպես որ կարծում եմ, որ մեզ առաջ կան շատ ակտիվ քաղաքական, այսպես ասեմ, ընտրություններ են սպասվում այդ երկու քաղաքներում, դեմ տարբերս արդեն կարծես թե շատ ակտիվ մենք կունենանք աշուն քաղաքական եւ իհարկե նաեւ կարող սա։ Ձեր տպավորությամբ ինչով է տարբերվում այս տեղականը, հուշագրավանություններն նախորդներից, եթե տեխնացիաներին նայում ենք, շատ տեղերում նույն քաղաքապետներն էլի պայմանավորված են հանրապետականության, նրանցից շատերը հիմնականում աչքի են ընկել իրենց, այսպես ասած, հանցագործ ճանապարհով, եւ այլն եւ այլն, այսպեսի տեխնացիաներ ունենք, ինչով է ձեզ ցավոս տեխնացում։ Այո, դեռ տեխնացումներ կան, որ մի քանի անգամ ներգրավել են քրիմինալի մեջ, հարմարացումների մեջ, գործեր են հարուցվել, այսինքն դու մարդիկ են։ Ես պետք է ասեմ, որ ճիշտ այնպես, ինչպես քաղաքական կյանքը, համապետական քաղաքական կյանքը ապակաղաքականացված է, այսինքն դա գրեթե քաղաքական չկա ծրագիր, այ քաղաքական կուսակցությունների հայտարարությունների մեջ Հայաստանի առաջ կանգնած օրակարգերից ոչ մեկը չի քննարկվում։ Դրանք պայքար են, անհատները պայքարում են պաշտոններ կամ կարգավիճակ կամ ռեսուրսների տիրապետելու համար են պայքարում, այսինքն քաղաքական չի։ Քաղաքական ծրագիր ես չեմ տեսնում համապետական քաղաքական ընտրությունների և քաղաքական կուսակցությունների ծրագրերում, չեն հայտարարում նրանք։ Ճիշտ այդպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ հակառակը, նրանք իրենց գործը թողած տեղական ինքնակառավարման մարմիները, այսինքն բնակչության, մեր քաղաքացիների կյանքը բարեկարգելու, Հայաստանը բարեկարգ երկիր դարձնելու
որպես բնակավայր հարմար դարձնելու գործը թողած զբաղված են քաղաքական խնդիրներով։ Այսինքն իրենց գործը չի դա։ Նրանք զբաղված են համապետական խնդիրներով, լոզունգներով։ Այսինքն պարադոքս է։ Բարեկարգման ու բարեկառուցման մասին խոսել, մարդիկ խոսում են հանրապետական կուսակցությունը վախեցավ։ Դե արդեն վախը չափված է, էլի հանրապետական կուսակցությունը։ Էդի ինչի պետք է Ղուկասյանից վախենալ։ Հուսիսկա դեր հանրապետական որից մեկի չվախենա։ Եթե հանրապետական քաղաքական կուսակցությունը վախենում է մի հոգուց, ու այդ մարդը այդպես է մտածում, դա իրեն ուրեմն վախենալու է։ Մենք բոլորս պետք է վախենանք։ Եթե իշխող քաղաքական կուսակցությունը, որին ես չեմ սիրում, բացի մի հոգուց, որ համագործակցում են, հիմաշփվում են հետը, բայց չսիրելով, բայց համակրանք ունեն, չսիրելով, չեք սիրում, բայց համակրանք ունեն, դրանք տարբեր բաներ են, հա, չէ, համակրանք չկա, հակակրանք կա, բայց համագործակցում են, եթե դա նույնիսկ վախենում է մի հոգուց, այդ մի հոգին վտանգավոր է, հանրապետության այն ամենի խախտված են Բարտամ Ղուկասյանին հարցրել եմ, ես կարծում եմ ոչ մեկ իրավունք խախտված չէ, որովհետև մենք ունենք սահմանադրություն, ունենք ընդրական օրենսգիր, եւ ընդրական օրենսգրով առաջադրվել են այն բոլոր քաղաքական ուժերը իրենց ավական ու տեխնազմները, որը օրենքով թույլատրվում են, ես ոչ։ Ինչպեսի մրցակցություն է, ինչպեսի պայքար է սպասում, ասում են, որ հետո ուժեղ տեխնազմ ունի։ Ինձ համար մինչև հիմա պարճը ովում թեքնածում է, ճիշտ ասած, որովհետև ցուցակներ որ նրանում էլ չեմ կարողանում բարձր։ Պարոն Ավետիսյան, հանրապետականը, հա, խոստանում է անընդհատ ազատական թափանցիկ ընտրություններ, բայց այս թիմ ընտրությունների նախնական ընթացքը արդեն ցույց տվեց, որ ազատական թափանցիկ չեն ունենում։ Օրինակ գոտ է։ Կոնկրետ մասիսում արդեն դեպքեր են իրացում, բարգավաճական տեսակցունը ահազանգում է, որի թեքնածու իսանիկին հրավիրել է ոստիկանապետի տեղակալը, պիտի աշխատեց հանրապետական թեքնածու համար, վերջինս հրաժարվել է, աշխատանքից հանել է, մի ժամ հետո ուրիշ մարդ են աշխատանքի ընդունել։ Ինչու հանրապետականը այդուհանդերձ չի փորձում խոստումները պահել։ Գիտեք ինչ կա, հետաշկիր է ստացվում, էլի, ուրեմն բոլորը ուզում են ազատ արտար թափանցիկ ընտրություններ լինի, ուրեմն միայն հանրապետականը խոստանում է, մյուսները կողքից նայում են կամ փորձում են խանգարել, այդտեղ բոլորն էլ միասին նույն Պաշտպանաչ Հայաստանը ազանգելու փոխարեն թող ինքն էլ տեղ կանգնի այդ ազատ արտար թափանցիկ ընտրությունները, այսօր գիտեք ստացվել է էլի նույն բանը, ինչ ուզում ես արա, միևնույնն է, այն ով չի ուզում, որ ընդրությունները լավ են լինի, ընդրություններից մի քանի ամիս առաջ խոսում են վատ ընդրությունների համար, ընդրություններից հետո 4 տարի խոսում են խախտումների մասին, սովորական պրոցես է, ուզում եք ընդրական օրենսգիր փոխեք, ուզում եք ոստիկանություն է դա, լավ է, Պարտավաճ, Պարտավաճ Հայաստան այդպես մեղ չի, որ ոստիկանությունից կամ քաղաքական բեռնարկությունից վախենա։ Մի գիշերվա մեջ ինչ արեցիք հիմա, մենք արեցինք, ուստի եթե մեկի ձեռքը կա այդ լիազոր ուրիշները օգտագործում է ոստիկանական համակարգը վերևից առաջինից մինչև ներքև կենտրոնացելա մասից են այնտեղ այնպիսի մի տեխնատու է որ քրեական հեղինակությունների հետ նստում վեր է գնում բայց դրա դեմ ո՞նց պիտի պայքար այսինքն ուրիշ մնաց մյուս ճանապարհը ո՞րն է մյուս ճանապարհը հանրապետական կուսակցության լուծարումն է որտեղ ուրիշ ձևով հանրապետական կուսակցությունը չի կարող իշխանությունը պահել։ Շատ ծանր բեր եք վեցնում ձեր վերաբերյալ։ Ինչի՞, եթե դուք գտնում եք, որ ձեր իշխանության օրոք Հայաստանում կյանքը լավացել է,
մենք հաջողություններ ունենք, մի երկու բան թվարկեք մարդիկ իմանան։ Ասենք, այո, 10 տարվա ընթացքում հանրապետական կուսակցության ղեկավարությամբ Հայաստանը այսպիսի նվաճումներ ունի։ Դա հանրապետական ընտրություն չկա, խանություն է։ Էջ միացինը խանություն է։ Ի՞նչ տարբերություն, մեկը իրավական այդ խանն է, մյուս տեղը կրված խանն է, մյուս տեղը չի գիտեմ։ Իհարկե։ Դե եթե ոսկե հորդայում մենք ներգրավված ենք այդ կարգավիճակով, եթե այնտեղ խան է, արդեն ցար չի, խան է, ստեղ գալիս է սենց խաներով իջնում է մինչև ընտանիք, երևի ընտանիքներում էլ շուտով ընտրություն, ամուսնություն այլևս ընտրությունով չլինի։ Ոստիկանապետը կգա կամ ոստիկանության բանը կգա կնշանակի դունրա հետ։ Որտեղ բա ի՞նչ, եթե արդարություն չկա, եթե ազատ ընտրություն չկա, ժողովրդավարություն չկա, ու դուք էլ մեզ անդատ խցկում եք, ոսկե հորդա եք խցկում, ինքներդ էլ գնում եք, մեզ էլ հետները տանում եք, ի՞նչ ընդունի՞ չեք։ Չեք գնում, դուք եք առաջ ընկացել։ Այդ գնացքի մեջ ենք մենք, գնացքն է գնում, դուք գնացքի ուղղությունն եք փոխել, գնում եք ոսկե հորդա և ոսկե հորդայի կանոններն են, նեղ ընտրություն չի լինում, ոսկե հորդայի ընտրություն չի եղել։ Ապրիլյան դե 4-օրյա պատերազմից հետո ասում էին շատ բան պիտի փոխի վերարժևորելու ժամանակաշրջանը։ Այս ընտրությունները ինչ ցույց տվեցին։ Այս ընթացքը գոնես նախնական փուլ ինչ է ցույց տալիս։ Չէ՞ ձեզ է ասում։ Ինչ ցույց է։ Ես ոգևորված եմ։ Հույս ունեմ, որ ապրիլյան ընտրությունների ժամանակ մենք կկրկնենք 1990-ին տեղականի վրա ուշադրություն։ Դե ո՞վ է ընտրություն կազմակերպում։ Տեղականի վրա ես ասեմ, 1900 մենք պարոն Ավետիսյանի հետ միասին այնտեղ եղել ենք եւ համագործակցել ենք իմիջայլոց։ Որտե՞ղ։ Գերագույն խորհրդում։ Տեղականի։ Հա, ուրեմն չէ դուք ակտիվիստ եք։ Արմատներից է ուզում։ Հա, այո։ Ես ասում եմ ամենամոտը, պարոն Արշակյան, հարցս խնդրում եմ լսեք։ Տեղական ինքնակառավարման ընտրություններն են։ Այստեղ պիտի ինչ-որ բան տեսանելին լինի, դու ի՞նչ տեսա։ Ես տեսա, որ խանություն է։ Ես դա ասեցի, որ ընտրություններ չկան։ Դրանք ես այդպես եմ կարծում, եւ դες կոչ եմ անում դրա վրա ուշադրություն չդարձնել, չհիասթափվել։ Մենք 90 թվականը կկրկնենք, այսինքն համազգային արդար ընտրություններ են լինելու։ Ոչ, ոստիկանությունը օգնելու է։ Ոստիկանությունը, այդ ԱԱՑ-ն ակտիվիստները, որոնք որ այսօր խանգարում են ժողովրդավարությանը, ազատ ընտրությունները այն ժամանակ օգնելու են, որտեղ առաջի հարցը լինելու է ազատագրականը, Հայաստանի Հանրապետությունը հանձնել հայ ժողովրդին։ Այդ դա է լինելու օրակարգը։ Մնացած բոլորը արդեն հիմա դուք ուզում եք այդ մեր ընդհանուր խանության մեջ լինենք եւ առանձին վերծված մի կտորը այս իմպերիայում լինի ժողովրդավարական, այդպես չի եղել ոչ մի անգամ։ Առանձին վերծված մի հատվածը, դա ես մենք Լենինյան բաներ անցել ենք։ Դուք պերեստրոյկայի կոմսոմոլից եք, չէ՞։ Այո, պերեստրոյկայի կոմսոմոլի ժամանակ մենք անցել ենք, որ առանձին վերծված մի հատվածում հնարավոր չի կառուցել կոմունիզմ։ Հիմա էլ ես ասում եմ, առանձին վերծված Եվրասիական իմպերիայում ժողովրդավարություն հնարավոր չի ստեղծել։ Դուրս գալ այդ իմպերիայից, կունենանք լավ ընտրություններ, եթե ծրագիրը հենց դա է։ Լավ, շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։